Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանն Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում ասել է, որ Հայաստանի սահմանների սահմանագծում և սահմանազատում տեղի չի ունենում։ Ժամանակավոր տեղակայվում են սահմանապահները 1975-76 թվականների խորհրդային ռազմական քարտեզների համաձայն։ Մինչև սահմանազատումը և սահմանագծումը, որը տեղի կունենա միայն Ադրբեջանի ու Թուրքիայի հետ երկկողմ հարաբերությունների հաստատումից հետո։ Ինչ վերաբերում է Գորիս Դավիթբեկ ճանապարհի հարցով համաձայնությանը, ապա Ավինյանի խոսքով պայմանավորվածությունը եղել է միայն ռուսական կողմի հետ, այլ ոչ թե երրակողմ, և վերաբերում է անվտանգության ապահովմանը։ 44-օրյա պատերազմի մեկնարկից անցել է ուղիղ կես տարի, և Հայաստանը փորձում է կանգնեցնել սողանքը։ Ամենաթեժ կետերն են Սյունիքը, Տավուշը, Տիգրանաշենը, Կարմիր շուկան։ Թուրքերը փորձում են առաջ տալ սահմանները։ Հայաստանի ԱԳՆ հայտարարությունից հետո, որ Հայաստանով անցնող ցանկացած հաղորդողի պետք է Հայաստանի իրավազորության տակ լինի, գործընթացը կարծես թե կանգ է առել։ Հայաստանի կառավարությունն ընտրել է փոխզիջումային տարբերակը։ Վիճելի հատվածների պահպանությունը ըստ պայմանավորվածության փոխանցվում է ռուսական կողմին, իսկ շփման գիծը ընդունվում 1975 թվականի խորհրդային սահմանը։ Սա շատ վատ փոխզիջում է։ Ստացվում է, որ փաստաթղթեր, որոնցով գծվում են սահմաններ, չկան, և ամեն ինչ մնում է ռուսական կողմի գտասրտությանը։ Ինչ վերաբերում է Արցախին, ապա այստեղ ընդհանրապես պարզ չէ, թե ինչի վրա է հենվում անվտանգությունը։ Օրերը Ստեփանակերտ Կարմիր շուկա ճանապարհին ադրբեջանական շարասյունից քարեր են նետել հայկական մեքենաների վրա։ Այդ ճանապարհը հայկական կողմի վերահսկողության տակ է, և միակ ճանապարհն է, որով թուրքերը շաբաթական երկու անգամ կարող են ռուս խաղաղապահների ուղեկցությամբ հասնել Շուշի։ Հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանը նշել է, որ այդ հատվածով ադրբեջանցիների տեղաշարժ նախատեսված չէ ոչ մի փաստաթղթով, չխոսելով արդեն այն մասին, որ Բաքուն չի կատարում համատեղ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, իսկ մենք անգամ ավելին ենք անում, որը դուրս է ցանկացած տրամաբանությունից։ Հիշեցնենք, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը օրերս խոստովանել է, որ Բաքուն փորձել է հասնել Կարմիր շուկան ու ճանապարհը վերցնելուն, բայց բանակցությունների ժամանակ հաջողվել է դրանք պահել։ Կոմերսանտ թերթը հղում անելով Միեդում հայ գերիների շահերի պաշտպան Սիրանուշ Սահակյանին գրում է, որ բոլոր գերիների վերադարձի համար Բաքուն 3 պայման է առաջ քաշում. Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների դուրս բերումը Ղարաբաղի տարածքից, լրացուցիչ տարածք զիջում, օրինակ Տիգրանաշեն գյուղը և Կարմիր շուկայից Շուշի տանող ճանապարհի վերահսկողություն։ Նա նշել է, որ մի քանի աղբյուրների ստացել է այդ տեղեկատվությունը, այդ թվում նախապես պատրաստված մի շարք փաստաթղթերի նախագծերից։ Իրավապաշտպան Արիֆ Յունուսը պատասխանելով Շուշի Ալիևի վերջին այցի մասին լրագրողի հարցին պատասխանել է, որ այցի համար Ալիևը ստիպված էր վերադարձնել հայ պատան Լիբանանի քաղաքացի Մարալ Նաջարյանին։ Նա ասել է նաև, որ այժմ առևտուր է ընթանում գերիների վերադարձի դիմաց Կարմիր շուկայի փոխանցումը Ադրբեջանի վերահսկողությանը։ Լրագիրը զրուցել է նախկին պատգամավոր Հրանտ Խաչատրյանի հետ։ Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրություններ են անցկացվելու, ինչ սպասել այս գործընթացից։ Կոնկրետ ընտրական գործընթացները այնպիսին, ինչպիսին քննարկվում էին, ինչպիսին համաձայնեցվեցին և սպասվում են, ինձ հետաքրքիր չեն, քանի որ արդեն քանի ամիս է հայ իրականությունը ավելի շուտ իշխանական և քաղաքական վերնախավ կոչվածը բացարձակապես ադեկվատ չեն երկրի նկատմամբ։ Այսինքն, պատճառները անձերի մեջ են փնտրում, խմբավորումների, արդեն հայտնի անհետաքրքիր սխեմաներում, բայց մենք մի ժողովուրդ ենք, մի ազգ, մի պետություն, որն ունի խնդիրներ, որոնք պետք է իցույց դրվեն մեր ողերին, բարեկամներին ու թշնամիներին։ Հատկապես, որ Հայաստանը ՄԱԿ-ի անդամ միջազգային իրավունքի սուբյեկտ է, որն օգտվում է մի շարք իրավունքներից, հատկապես, որ Արցախը Հայաստանի մաս լինելով այս պատերազմի ժամանակ դարձյալ օգտվում էր մի շարք իրավունքներից։ Մյուս կողմից գիտեք ինչն է տրամադրող, բազմաթիվ և հասարակական և մասնագիտական և ինքնաբուխ խմբեր են ստեղծվել մոտ 30-45 տարեկան անձանցից բաղկացած, որոնց մեջ նաև կան անհատներ, որոնք մինչև հիմա փորձել են մասնագիտական առումով խորանալ, բայց քաղաքականության մեջ չեն մտել։ Հիմա էլ այնպես չէ, որ քծվում են քաղաքականություն, բայց արդեն պատրաստակամություն են հայտնել ու մասնակցում են այդպիսի հայեցակարգերի մշակմանը։ Մի երկուսի դեպքում ինձ էլ են հրավիրել, ես էլ եմ մասնակցում, շատ ոգևորիչ է։ Չեմ կարծում, որ հենց այս ընտրական գործընթացներում իրենք էական ազդեցություն ձեռք կբերեն երկրի կառավարման հարցում, բայց մյուս կողմից, եթե այդ մթնոլորտը փոխվի, դա կարևոր է։
Եթե հայ մարդն իրեն զգա ժամանակակից աշխարհի քաղաքակրթության կրող եւ հայ մարդն իր մասնագիտական քաղաքակրթական գիտելիքներով մասնակցի քաղաքակրթական իր բաժինն ունենալու հարցում, մնացած հարցերը կդառնան տեխնիկական հարցեր։ Մենք շատ արագ ինտեգրվող ժողովուրդ ենք, մենք 30 տարի բարդույթավորվել ենք։ Սա չի կարելի, նա չի կարելի, սա չի թողնի, նա չի թողնի։ Անձամբ ես մի քիչ բարդույթավորվել էի, որ արևմուտքն էլ հավատարիմ չի մնում միջազգային իրավունքների այն դրույթներին, որոնց վերաբերյալ պարտավորություններ ունի։ Բայց հիմա արդեն պարզ դարձավ, որ ամբողջ մարդկությունը գտնվում է քաղաքակրթական մի փոփոխության մեջ, եւ այս քաղաքակրթության փոփոխության շրջանը կարող է 100 տարի տևել, բայց այս շրջանը շատ կարևոր է լինելու մարդկության համար։ Եվ հայ ժողովուրդը, եթե իր գեներով, տարիքով, ամեն ինչով դեռ պիտանի է քաղաքակրթական զարգացմանը մասնակցելու, դա նշանակում է, որ ոչ մի բան մեզ չի կանգնեցնի։ Շատ ցավալի է, որ մենք 30 տարվա ռեսուրսներն այդքան բաց թողեցինք։ Բոլորովին պարտադիր չէր, որ մենք այս կորուստներն ունենայինք, որոնց մի մասն այս պահին անդառնալի է թվում, բայց ընդամենը թվում է։ Բայց հիմա այսպես է ստացվել, եթե հայ խելքը վերադառնում է մեզ, հնարավոր է խնդիրները լուծել։ Արցախի քաղաքական դաշտը հստակ անելիքներ ունի այսօր։ Մենք չպետք է մոռանանք, որ Արցախը Հայաստանի անբաժան մասն է, անկախ նրանից, թե Արցախի որ մասն է օկուպացված, որ մասում են Նապորինի զորքեր տեղադրված։ Եթե մենք չենք ընդունում, որ Արցախը Հայաստանի անբաժան մասն է, դա նշանակում է, որ մեզ հաշմանդամի տեղ են դնում։ Մեր կարևոր օրգաններից մեկը կտրում են, ասում ենք. Եթե մեզ պրոտեստ չտան, չեն կարող ոտքի կանգնել, եթե մեզ սոցիալական օգնություն չտան, չեն կարող աշխատել, բայց առանց սահմանները ճշտելու առաջին հերթին պետք է հայտարարվի, որ Արցախը Հայաստանի անբաժանելի մասն է, եւ դրանից բխի քաղաքակրթությունը, դրանից պետք է սկսվի նոր փուլ, եւ շատ ճիշտ կլինի, որպեսզի այս արտահերթ ընտրությունները, որոնք անցկացվելու են Արցախի հայկական վերահսկողության տակ եղած տարածներում, եւս անցկացվեն, որպեսզի արցախցիներն էլ իրենց զգային մեր ազգային օրգանիզմի մի մաս, այսինքն նաեւ արցախցիները ընտրելու իրավունք ունենային։ Մեր մեջ ասած ունեն այդ իրավունքը, 1989 թվականի դեկտեմբերի 1-ից այդ ընտրելու իրավունքն ունեն, եւ այդ իրավունքը արգելող, սահմանափակող որևէ որոշում չի եղել 30 տարում։ Ուղղակի անտեսվել է այդ իրավունքը, ձևավորվել են ընտրական հանձնաժողովներ, բայց Արցախի տարածքներում չեն ձևավորվել։ Մի ուրիշ օր են դրանք ձևավորվել, իրենք իրենց համար ընտրություն են անցկացրել ու ամբողջ աշխարհին հայտարարել են. Մենք չճանաչված հանրապետություն ենք, բայց կարող ենք մեր գլուխը պահել, ավելի լավ ժողովրդավարություն իրականացնել, քան Ադրբեջանը։ Բայց թե ով պիտի ճանաչի այդ երկրի ու ժողովրդի մի մասին, այդ հարցը գցել են ականջի ետև։ Հասել է այնտեղ, որ արդեն Ադրբեջանն ու Թուրքիան ասում են, Արցախի հարց էլ չկա։